Ողջույն, սիրելի բարեկամներ, օրվա ընթերցվածքը վերցված է Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված երկրորդ նամակի 6-րդ գլխի 2-րդ համարից, որտեղ Առաքյալն ասում է. «Ահա հիմա է այդ հարմար ժամանակը, հիմա է փրկության օրը»։ Ահա, սիրելիներս, ավետարանն ընթերցելով, առաքելական թղթերն ընթերցելով տեսնում ենք, որ այստեղ Առաքյալը եւ մյուս ավետարանիչները մշտապես փրկության մասին են խոսում։ Եվ Պողոս Առաքյալն այսօր ասում է, որ այդ փրկությունն ու ապաշխարությունը չպետք է հետաձգենք, ասելով, որ հիմա է փրկության օրը։ Մենք շատ հաճախ մարդկայինորեն ասում ենք, որ տարիներ հետո, որոշ ժամանակ հետո Սուրբ Գիրքը կարդանք, կմկրտվենք, աղոթքի կկանգնենք, մեր կյանքի վերջի հանգրվանին կապաշխարենք, բայց Առաքյալն ասում է, որ ապաշխարությունը երբեք չպետք է հետաձգվի, քանի որ վաղվա օրվա Տերը մենք չենք, այլ այսօր է ճիշտ ժամանակը, առավելաբար այս դժվարությունների, այս փորձությունների ժամանակահատվածում մեզ Առաքյալը հիշեցնում է, սթափեցնում ասելով. «Այսօր է աղոթքի օրը, այսօր է Աստծուն դիմելու ժամանակը, այսօր է ապաշխարության և փրկության օրը»։ Սիրելիներս, ապաշխարությունը պարզապես մի բառ չէ, այլ մտքի, ընթացքի փոփոխություն։ Եվ այսօր մենք ամենքս, մի ետ հայաց գցելով մեր ապրած կյանքին, պիտի սրբագրենք մեր բաց թողումները, պիտի կարողանանք աստվածային օրնությամբ մեր կյանքի ամեն օրը անցկացնել աղոթքով, քանի որ Առաքյալը ինձ և ձեզ բոլորիս ասում է, այսօր է փրկության օրը, այսօր այս իրավիճակից դուրս գալու, փորձությունը հաղթահարելու, հիվանդություններից ազատագրվելու օրը, և այդ ամեն ինչը մեզ պիտի տրվի աղոթքով և հավատքով։ Սիրելիներս, անսասան մնանք մեր հավատքի մեջ, շարունակենք ամենօրյա աղոթքը, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս է ասում. «Աղոթեցեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք»։ Ցավոք սրտի մեծ փորձության մեջ ենք հայտնվել, բայց աղոթենք, որպեսզի փորձությունից կարողանանք դուրս գալ և արժանանալ փրկության օրվան։ Թող Աստված իր առատ օրնությունները բաշխի մեզ ամենքիս, որպեսզի արժանանանք փրկության, այսօր և միշտ և ավիդյանս, ամեն։